հանդիպում ապագա տնտեսագետների ու նրանց դասախոսների հետ վարչապետ Նիկոլ Փաշինյանի այցը Երևանի պետական համալսարան։ Խորհրդարանը շարունակում է լիագումար նիստը։ Գեղամ Գևորքյանն ընտրվել է տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահ։ Միհրան Պողոսյանը հայտնաբերվելու ձերբակալվել է Կարելիայում։ Հատուկ հնչական ծառայությունը նրան մեղադրում է մի շարք տնտեսական չարաշահումների մեջ։ Մանվել Գրիգորյանի խափանման միջոցը կմնա նույնը։ Դատարանը հրաժարվել է նրան 10 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակել։ Ուկրաինայի հաջորդ նախագահը կլինի Վլադիմիր Զելենսկին։ Ընտրությունների երկրորդ փուլից հետո նրան շնորհավորել է Պյոտր Պորոշենկոն։ Շրի Լանկայում ավելանում է ահաբեկչության զոհերի ու վիրավորների թիվը։ Նիկոլ Փաշինյանն ու Արմեն Սարգսյանը ցավակցել են այդ երկրի ղեկավարությանն ու ժողովրդին։ Բարև ձեզ, Շանթ հեռուստաընկերության եթերում շարունակում ենք լրատվությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Երևանի պետական համալսարանում հանդիպում է տնտեսագիտության և կառավարման ֆակուլտետի պրոֆեսորա-դասախոսական կազմի և ուսանողների հետ։ Հանդիպման հիմնական թեման տնտեսական հեղափոխության ուղիներն են։ Վարչապետն իր ելույթում անդրադարձել է այն հարցին, թե ինչ նկատի ունեն տնտեսական հեղափոխություն ասելով, թե արդյունքի և թե մեթոդի առումով։ Մենք արդեն հայտարարել ենք, որ Հայաստանի Հանրապետության տնտեսության տեսլականը հետևյալն է, որ Հայաստանը պետք է վերածվի բարձր տեխնոլոգիական երկրի և տեխնոլոգիական ոլորտը, տեխնոլոգիաները պետք է դառնան Հայաստանի տնտեսության շարժիչ ուժը։ Եթե փորձենք այս ձևակերպումը ավելի կոնկրետացնել արդյունքի առումով, ես կարող եմ ընդգծել, որ մեր պատկերացումը հետևյալն է, որ 10 տարվա արդյունքով Հայաստանի 10 կամ 20 ամենախոշոր ձեռնարկությունները պետք է լինեն տեխնոլոգիական ոլորտի ձեռնարկությունները։ Մենք Հայաստանը պատկերացնում ենք որպես բարձր որակավորման աշխատուժի երկիր։ Մեր պատկերացմամբ Հայաստանի Հանրապետությունը պետք է դուրս գա ցածր որակավորմամբ աշխատուժի երկիր աշխատուժ ունեցող երկրի կարգավիճակից, և սա իր հերթին նշանակում է, որ մեր երկրում աշխատուժը պետք է ունենա բարձր որակավորում։ Այստեղից էլ բխում է մեր հաջորդ շղթան տնտեսական հեղափոխության, որը իհարկե կապված է կրթության հետ։ Մենք այստեղից բխում է, որ մենք կրթության ոլորտում պետք է ունենանք շատ լուրջ փոփոխություններ, բարեփոխումներ, և այդ բարեփոխումների հիմնական իմաստը պետք է լինի այն, որ կրթական համակարգը պետք է ի վիճակի լինի ապահովել Հայաստանի Հանրապետությանը, և ուսանողներին պետք է կարողանա ապահովել բարձր որակավորմամբ, և այն պահին, երբ ուսանողները կլքեն կրթական հաստատությունները, նրանք պիտի պատրաստ և մրցունակ մասնագետի կարգավիճակ ունենան, և այս առումով մեր հիմնական տեսլականը հետևյալն է, որ բարձրագույն կրթությունում հետազոտական կոմպոնենտը գնալով ավելի ու ավելի պետք է մեծանա, և հետազոտական աշխատանքը, նաև գիտական աշխատանքը պետք է կրթության համակարգում ավելի ու ավելի մեծ տեղ զբաղեցնեն, և ժամանակի ընթացքում պետք է այս ուղղությունը ավելի ուժեղանա։ Ընդհանուր առմամբ մեր քաղաքականությունը հետևյալն է, մենք մեր մտածածը և տեսլականը հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը պետք է վարի բարձր աշխատավարձերի քաղաքականություն, և բարձր աշխատավարձերի քաղաքականություն վարելու մեր կարևորագույն գործիքներից մեկը Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում համահարթ եկամտային հարկի սահմանումն է, ընդ որում նախապայմանով, որ եկամտահարկը առաջիկա տարիներին մեր մոտ պետք է նվազի առաջիկա 3-4-5 տարիների ընթացքում հասնելով 20% համահարթ եկամտահարկի։ Այսպիսով մենք կարծում ենք, որ խրախուսում ենք բարձր աշխատավարձը, բարձր աշխատավարձի քաղաքականությունը, և այսպիսով կարծում ենք, որ խրախուսում ենք կրթությունը բարձր որակավորում ունեցող մասնագետներին։ Ազգային ժողովի լիագումար նիստում այսօր առավոտյան տեղի է ունեցել անցած շաբաթ քննարկված նախագծերի քվեարկությունը։ Պատգամավորներն այսօր ընտրել են նաև տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ։
Հիշեցնեմ, որ Թեկնածուն գյուղատնտեսության նախարարի պարտականությունները կատարող Գեղամ Գևորքյանն էր։ Պատգամավորները 95 կողմ 26 դեմ ձայնով նրան ընտրել են հանձնաժողովի նախագահ։ Այնուհետև քննարկվել են մի շարք այլ նախագծեր, այդ թվում կառավարության ներկայացրած տրաֆիկինգի ենթարկված անձանց աջակցության մասին օրենքում փոփոխություն կատարելու օրինագիծը։ Անցած տարվա ստատիստիկայից ելնելով, մենք ունեցել ենք 8 անձի դրամական փոխհատուցման տրամադրելու վերաբերյալ միջնորդություն, 2 միջնորդություն, բայց կարողացել ենք 6 անձի նկատմամբ անել դա, որովհետև 2-ը եղել են անչափահաս, և մինչև 18-ը չլարանար մենք չենք կարողանել, այս փոփոխությամբ մենք իր օրինական ներկայացուցիչի միջոցով իր առաջնային կարիքները բարելավելու, նպաստելու իր առաջնային կարիքները հոգալու համար տալիս ենք այդ հնարավորությունը օրենքով։ Ինչ վերաբերում է տրաֆիկինգին, նամանավանդ անչափահասների երեխաների տրաֆիկինգին, իհարկե պետք է տուժերը և պատիժը, չգիտեմ, հազարա պատկել, որովհետև ըստ ինձ շատ մեղմ է հայկական, քրեական և ադմինիստրացիվ օրենսդրությունը։ Գաղտնիք չէ, որ այսօր հանրապետությունում, հատկապես Երևան քաղաքում, լայն տարածում ունի այսպես կոչված մերսման սրահները։ Ինչպես։ Մերսման սրահները, մերսման, այդ անվան տակ բազմաթիվ երևույթներ են կատարում, որոնք լուրջ ուսումնասիրության կարիք ունեն։ Հիմա տրաֆիկինգ է համարում նաև սեռական շահագործումը։ Տրաֆիկինգի նշաններից է անկանոն աշխատանքային գրաֆիկը։ Հիմա այս երկուսի համադրությամբ մենք կարող ենք մեծ մասամբ այս մերսման սրահներին բնորոշել որպես տրաֆիկինգի օջախներ։ Առաջարկում եմ, որպեսզի ուսումնասիրի ձեր կառույցը այս երևույթը և արգելող դրույթների մեջ նաև տրաֆիկինգի մեջ նշել Երևանում գործող մերսման սրահներին և հնարավորինս արագ փակել այդ տրաֆիկինգի օջախները։ Ես կարող եմ ասել, որ 2018 թվականին 9 քրեական գործ է հարուցվել, որից 2-ը կարճվել է, 1-ը վերակավորվել է, և 6-ից միայն 1-ն է սեռական շահագործման հիմքով եղել։ Ինչ վերաբերում է աջակցության գործընթացին, մենք միշտ պատրաստ ենք և աջակցում ենք, իսկ քրեական գործերի և վարույթ ընդունելու հետ կապված հարցերը ոստիկանությանն են ավելի ուղված, պաշտպանության հարցերին։ Հարգելի պաշտոնյա, ես ձեզ չեմ հարցնում, որ ինձ ուղղորդեք ինչը որտեղ, ես ձեզ ասում եմ, ուսումնասիրեք այդ երևույթները, համապատասխան եզրակացության ներկայացրեք ազգային ժողովին, առաջինից երկրորդ ընթերցման ճիշտ կլինի, որ դուք ներկայացնեք նաև այդ երևույթները, թե չէ ով պիտի զբաղվի դրանով, ձեզանից լավ գիտենք։ Բավական լուրջ խնդիր ունենք հատկապես երեխաների իրավունքների պաշտպանության ոլորտում, այսինքն նույն այդ խնամակալության հոգաբարձության մարմինները ոչ մասնագիտական են և ոչ առանձնապես իրապես գործող մարմիններ են։ Ինչ գործընթաց ունենք այստեղ։ Ըստ օրենքի ընդունման հաջորդ քայլը լինելու է նաև կառավարության որոշման նախագծի պատրաստումը երեխաներին հատուկ սպեցիֆիկացված ուղղորդման ընթացակարգ սահմանելու համար, որտեղ ես վստահ եմ, որ մենք այս ձերը բարձրացած հարցերին կանդրադառնանք։ Ձեր նախարարության կողմից իրական ծավալները տրաֆիկինգի, ինչ որ դուք ինչի մասին որ ասում եք, և ձեր գնահատականների տարբերությունը որքան է, այսինքն ունեք դուք գործիքներ, որով մենք ենթադրում ենք, որ այն պաշտոնական գնահատականները, որ կա, դրանք հեռու են իրական թվերը ներկայացնելու։ 15-16 թվականին եղել է 9 միջնորդություն 28 անձի համար, մնացվել են 24-ը, որից 4-ը կին է եղել, 1-ը հատուկ կատեգորիա, այսինքն երեխա, 20-ը տղամարդ, 2-ը հատուկ կատեգորիայի, շահագործման վայրերը 18 դեպքում եղել է Ռուսաստանի Դաշնություն, 4 դեպքում Հայաստանի Հանրապետություն, 2 դեպքում Արաբական Միացյալ Էմիրություններ, հարկադիր աշխատանք եղել է 20 դեպք, սեռական շահագործում 3, մուրացկանություն 1 դեպք, որը Հայաստանի Հանրապետությունում է եղել։ 17 թվականին, ես սա 15-16 թվականների, նոյեմբերից 16 թվականի ավարտը ասեցի, եղել է 6 միջնորդություն 16 անձի համար, որից 2-ը անչափահաս են եղել, նույնացվել են 11-ը, 2-ը որպես հատուկ կատեգորիա, այսինքն անչափահասները նույնացվել են։ Հայաստանի դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության նախկին պետ Միհրամ Պողոսյանը, որը գտնվում էր հետախուզման մեջ, Ռուսաստանի Կարելիայի Հանրապետությունում հայտնաբերվել և ձերբակալվել է։ Հատուկ հնչական ծառայությունը մեղադրում է Պողոսյանին, որ նա դահակը պետի պաշտոնը զբաղեցնելու տարիներին օգտագործելով պաշտոնյական դիրքը վատման եղանակով առանձնապես խոշոր չափերով գույք է հափշտակել և չարաշահել իր լիազորությունները, ինչը առաջացրել է ծանր հետևանքներ։
Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Շենգավիթի նստավայրում դատավոր Մարինե Մելքոնյանն այսօր կրկին մերժել է երկրապահ կամավորականների միության նախկին նախագահ Մանվել Գրիգորյանի պաշտպանական թիմի միջնորդությունը նրան 10 միլիոն դրամ գրավի դիմաց ազատելու մասին։ Պաշտպան Արսեն Մկրտչյանը մերժման հիմքերն ու պատճառաբանությունը ստանալուց հետո ասել է, որ դա առաջին որոշումն էր, որ արդարացի է եղել իրենց պաշտպանյալի նկատմամբ։ Դատավորը հիմնավորել է իր որոշումը նրանով, որ գործն արդեն ուղարկվել է դատարան։ Ավելացնենք նաև, որ Մանվել Գրիգորյանը մարտի 25-ին Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկից տեղափոխվել է Նաիրի բժշկական կենտրոն և ինչ այժմ բժիշկների հսկողության տակ է։ Ըստ Ուկրաինայի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախնական տվյալների Վլադիմիր Զելենսկին 73.2% ձայներով դարձել է Ուկրաինայի նախագահ։ Գործող ղեկավար Պյոտր Պորոշենկոին ձայն է տվել ընտրողների 24.46%-ը։ Զելենսկին առաջատար է բոլոր մարզերում բացի Լվովից, այնտեղ Պորոշենկոին աջակցություն է հայտնել ընտրողների ավելի քան 64%-ը, Զելենսկիին 33%-ը։ Այդպիսի արդյունքը Ուկրաինայի պատմության մեջ աննախադեպ է համարվում, քանի որ դեռևս ոչ մի նախագահ այսպիսի վստահության չի արժանացել։ Իդեպ Պյոտր Պորոշենկոն ընդունել է պարտությունը և շնորհավորել իր մրցակցին։ Զելենսկին շնորհավորել է Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը։ Նա պատրաստակամություն է հայտնել շարունակել Ուկրաինային աջակցություն ցուցաբերել։ Կանադայի վարչապետ Ջաստին Թրյուդոն Թվիտերում Զելենսկին շնորհավորել է հաղթանակի կապակցությամբ և հայտնել, որ հետամուտ կլինի Կանադայի և Ուկրաինայի միջև կապերի ամրապնդմանը։ Նոր ընտիր նախագահին շնորհավորել են նաև Մեծ Բրիտանիայի արտգործնախարար Ջերեմի Հանթը և Վրաստանի վարչապետ Մամուկա Բախտաձեն։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը նույնպես շնորհավորել է Վլադիմիր Զելենսկին համոզիչ հաղթանակի կապակցությամբ։ Փաշինյանի ուղերձում մասնավորապես ասվում է. Վստահ եմ, որ այդ բարձր պաշտոնում դուք կգործադրեք բոլոր ջանքերը, որպեսզի Հայաստանի և Ուկրաինայի միջև ավանդական բարձր հարաբերությունները հասնեն նոր մակարդակի և ծառայեն ի նպաստ հայ և ուկրաինացի ժողովուրդների բարեկամության։ Մաղթում եմ ձեզ հաջողություններ նոր պատասխանատու պաշտոնում, մեջբերման ավարտը։ Իսկ Թվիտերում Նիկոլ Փաշինյանը Զելենսկին շնորհավորել է ուկրաիներեն գրառումով։ Նախագահ Արմեն Սարգսյանը նույնպես շնորհավորական ուղերձ է հղել Վլադիմիր Զելենսկեին։ Նախագահի շնորհավորական ուղերձում մասնավորապես ասված է. «Համոզված եմ, որ Հայաստանի և Ուկրաինայի միջև հարաբերությունների զարգացումը բխում է մեր երկրների ու ժողովուրդների շահերից և համատեղ ջանքերով հայ-ուկրաինական հարաբերությունները հնարավոր է բարձրացնել նոր մակարդակի ի նպաստ բազմադարյա բարեկամությամբ փոխկապակցված մեր հարաբերությունների», մեջբերման ավարտը։ Ռուսիան հայկական պրիզմայով նայել է իմ գործընկեր Արտյոմ Երկանյանը։ Արտյոմ, ուկրաինական ընտրությունը, մասնավորապես Զելենսկիի ընտրվելը, որքանով էր մեր շահերին համապատասխանում։ Դե գաղտնիք չէ, որ Պարաշենկոյի օրոք Երևանի և Կիևի միջև հարաբերությունները բավական սառն էին հայտնի պատճառներով։ Կիևում ոչ բոլորն էին գնահատում Կրիմի և Դոնբասի հարցում Հայաստանի չեզոք հայց, քիչ թե շատ չեզոք և զուսպ դիրքորոշումը, մոտեցումը, և նաև ղեկավարների միջև որոշակի սառնություն կար, և դա նախորդ Հայաստանի իշխանությունների օրոք էր, և ներկայիս իշխանությունների օրեք նույնպես։ Զելենսկու հաղթանակը կարծում եմ հնարավորություն կտա, այսպես ասած, մաքուր էջից սկսել հարաբերությունները և երկխոսությունը վերսկսելու հավանականությունը ավելի մեծ է։ Բացի այդ, կա նաև անձնական համակրանքի հարց։ Զելենսկին ու Փաշինյանը ընդհանուր շատ բաներ ունեն, ոչ միայն տարիքը, բայց այստեղ կա նաև, իդեպ հիշեցնեմ, Զելենսկին ընտրությունների առաջին տուրից հետո շատ դրական արտահայտություններ էր իրեն թույլ տվել Հայաստանի հասցեին, դա նույնպես վկայում է այն մասին, որ կարծրատիպեր իր մոտ կարծես թե չկան։ Բայց կա նաև հակառակ կողմը, վտանգները։ Բանն այն է, որ այս Զելենսկու հաղթանակը կարող է խնդիրներ ստեղծել Հայաստանի ու մեր ավանդական պարտնյորների հետ հարաբերություններում։ Զելենսկին հայտարել է, որ կցանկանա, որ իր փորձի արտահանում տեղի ունենա նախկին խորհրդային մյուս երկրներ, նա կոչ է արել նախկին խորհրդային մյուս երկրների քաղաքացիներին հավատալ, որ իրենց մոտ նույնպես դա հնարավոր է։
իսկ այդ նախադեպ առաջին անգամ Երևանում Հայաստանում տեղի ունեցավ, երբ հին էլիտաների հետ առնչություն չունեցող նոր ուժը իշխանության է գալիս եւ Ուկրաինայում դա շարունակություն ունեցավ։ Եվ դա պետք է որ մտահոգի Ռուսաստանում, Ղազախստանում եւ Բելարուսում հին էլիտաների առաջնորդներին, որոնք շահագրգռված են, որ նոր ուժերի մոտ այդ բարեփոխումները ապացուցեն, որ միշտ չէ, որ հները վատն են։ Այդ իմաստով, քանի որ Մոսկվան, Նուրսուլտանը եւ Մինսկը Կիևի վրա ազդեցության ավելի քիչ հնարավորություն ունեն, չի բացառվում, որ Հայաստանի վրա ազդեցությունը իրենց ստիպի ինչ-որ բացասական հետևանքներ ունենա այն իմաստով, որ խոչընդոտի Հայաստանում բարեփոխումների դրական ընթացքին։ Շատ լավ, Արտյոմ, իսկ տրամաբանական հարց այն առումով, որ Մոսկվայի եւ Կիևի հարաբերությունների հնարավոր բարելավում կամ հակառակը վատթարացում սպասվում է արդյոք։ Ի վերջո մենք Մոսկվայի հետ ռազմավարական դաշնակիցներ ենք եւ մեզ նաեւ առաջին հերթին դա է հետաքրքրում։ Իհարկե մենք շարգրգրված ենք, որ այդ լարվածությունը նվազի, Սելենսկու ընտրական շտաբում արդեն հայտարարել են, որ Պուտինի հետ բանակցությունները Զելենսկու համար առաջնահերթ են լինելու, բայց պետք է հիշեցնեմ, որ Զելենսկին առանձնապես չի ընդդիմախոսել Պարաշենկոին այն հարցերում, որոնք վերաբերում էին ՆԱՏՕ-ի և Եվրամիության հետ, ուրեմն, հարաբերությունների զարգացմանը։ Իհարկե Զելենսկին չի հաշտվի Ղրիմի կորուստի հետ և Դոնբասում ստեղծված իրավիճակի հետ, բայց փորձագետները համակարծիք են, որ նրա հաղթանակը կարող է ինչ-որ չափով նվազեցնել Մոսկվայի և Կիևի միջև հարաբերություններում լարվածությունը, միլիտարիզացիայի աստիճանը եւ երկրի արևելքում լարվածությունը նույնպես արդյունքում կնվազի։ Փորձագետների շատերը կարծում են, որ Ուկրաինայում այժմ կարող է ստեղծվել իրավիճակ, որը տիրում էր Վրաստանում վրացական երազանք հուսակցության իշխանություն գլուխ գալուց հետո, երբ նվազեց լարվածությունը, սակայն հարաբերություններ դեռևս չհաստատվեցին։ Այնուամենայնիվ հնարավորություն ստեղծվեց կոնկրետ որոշ հարցերում երկխոսությունը վերսկսելու համար եւ հույս կա, որ գոնե նույնը կլինի Ուկրաինայում։ Իսկ Ուկրաինայի հայերը ինչպես էին կողմնորոշվել, արդյոք մեր համայնքը Զելենսկիի կողմնակիցներ ունի։ Այդպիսի հստակ դիրքորոշում համայնքը չի ունեցել, Ուկրաինայի հայերին համախմբող հայերի միությունը կոչ չի արել հայրենակիցներին արտահայտվել այս կամ այն ուժի օգտին, եւ այդ իմաստով շատ դրական փորձ կա Ուկրաինայում, հայերը երբեք չեն պահպանում բոլոր հավքիտները մի զամբյուղում, այդպես է եղել գրեթե բոլոր ընտրություններում, Ուկրաինայի հայերի միության վարչությունում կան հակառակ քաղաքական ուժեր ներկայացնող ազդեցիկ գործիչներ, օրինակ նույն միության նախագահ Վիլեն Մարտիրոսյանը Յանուկովիչի կողմնակիցն է, նույն այդ կազմակերպության խորհրդի անդամ Արսեն Ավակովը ժողովրդական ճակատի ներկայացուցիչներ, իսկ Ռադայի պատգամավոր Դավիթ Մարկարյանը Վիտալի Կլիչկոյի ուդար կուսակցության ներկայացուցիչն է, բայց նրանք բոլորն էլ հայ համայնքի ակտիվ գործիչներ են եւ գալիք սպասվող խորհրդանական ընտրություններում համայնքը պատրաստ է լինելու աջակցել նրանց բոլորին անկախ նրանց քաղաքական հայացքներից։ Շնորհակալություն, Արտյոմ։ Այսքան այս թողարկմանը Շանթ Նյուզի եթերում, շարունակեք հետևել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպմանը Երևանի պետական համալսարանի դասախոսների եւ ուսանողների հետ։